Ամուր Սարիպահակակետում 3 լարված իրավիճակ էր։ Սարիպահապանները պատմում են, որ հայ-ադրբեջանական սահմանի լարվածության հետ կապված Ամուր Սարի պոստերում մնացել է 5 հսկիչ։ Մյուսները որոշել են որպես կամավոր մեկնել Տավուշ։ Ասում են Լիդիան Արմենյան կերությունն էլ առիթից օգտվելով փորձել է բեռնատար մեքենա մտցնել Ամուր Սարի տարածք։ Երևի իրանք հայեր չեն։ Առիթից օգտվե, եթե ուզում են մտնեն։ Երևի իմացան, հա, որ դրանք գնալու են մարտիններով։ Այո, ուրեմն իմացել են, դրա համար առիթը օգտվելով առիթից ցանկացել են որ մտնեն։ Ամուր Սարի պահապանների Շիրակ Բունյայցյանը պարաթիվի հետ զրույցում պատմեց, որ Լիդյանի պահնորդական զինված անդամներից 30-ը սատրիչ գործողություններ են հրահրել Ամուր Սարի երկրորդ պահակակետում և քաշքշել Սարի 5 պահապաններին։ Այս մասին տեղեկանալով պահակակետ են շտապել գնդեվազի և ջերմուկի բնակիչները, ինչպես նաև մեծ թվով ոստիկաններ։ Այ իրանք, իսկական ես երդվում եմ, տղերքը պրովոկացիա չեն արել, իրանք պրովոկացիա արեցին ու մի հատ էլ հարցակվում էին տղերքին, որ խփեին։ Իրանց ուզածը փառք ասում, որ դուք այսպես ստեղի մարդ ու խփել են։ Տարածք է եկել նաև Վայոց ձորի նորանշանակ ոստիկանապետ Գևոր Գազիզյանը։ Վերջինիս միջամտությամբ բանակցություններ են ընթացել Ամուր Սարի պահապանների և Լիդյանի պահնորդական խմի անդամների միջև։ Շիրակ Բունյայցյանի փոխանցմամբ պահնորդները խոստացել են չխախտել պայմանավորվածությունն ու այլևս չփորձել Սարի տարածք մուտք գործել։